Հումորիստ Գրիգ Գևորգյանն Instagram-ում ներկայացնում է «Ով կիմանա ուղիղ եթերների շարքը», որի ընթացքում հայտնի հյուրերը որևէ ռիսկային ծիծաղելի կամ տարօրինակ բան են անում։ Նախագծի վերջին թողարկման հյուրը դերասան Ռաֆայել Երանոսյանն էր։ Դերասանն ուղիղ եթերում մորճով խփել է կայանված ավտոմեքենայի ու ամբողջությամբ կոտրել դիմապակին։ Հարվածելու ընթացքում դերասանն ասում էր. «Ասում էի, արի տար, թե չէ կձբխեմ»։ Տեսանյութը լայն տարածում գտա սոցցանցերում և տարբեր մեկնաբանությունների արժանացավ։ Շատերը շտապեցին ենթադրել, որ դերասանը ոչ սթափ վիճակում միացել է ուղիղ եթերի։ Թերկետեմ Լայֆը կապ հաստատեց Ռաֆայելի հետ։ Դերասանը նշեց, որ այդ քայլն արել է ուղղակի համարձակության համար։ Ավտոմեքենան իրենն է եղել։ Եթե սկսենք համացանցի մեկնաբանություններին հետևել, չգիտեմ, թե մեր կյանքն ինչպես կդասավորվի։ Ավտոմեքենան իմն է, դիմապակին մի փոքր չակած էր, ամեն դեպքում պետք է փոխեի։ Իմանալով Գրիգի հաղորդաշարի ձևաչափը, որոշեցի համարձակ քայլս այդպես անել։ Ամեն մեկը մի բան է արել, այդ լայվի ընթացքում ձոյին կոտրել, մածուններն լցրել իրենց գլխին։ Ես սիրում եմ տարբերվել, ցանկացավ հենց դա անել։ Այնպիսի մի բան ընտրեցի, որ ոչ ոք մինչ օրս չի արել ու չի էլ անի։ Ռաֆոն նշեց, որ իր համար սպասելի էր այն արձագանքը, որ սոցցանցերում եղավ, բնականաբար քննարկելու էին, որովհետև ես սիրում եմ զարմացնել։ Անդրադառնալով այն մեկնաբանությունը, թե ինքը տեսանյութում ոչ սթափ վիճակում է եղել, նա ասաց. «Ոչ սթափ վիճակում ես թույլ չէի տա ուղիղ եթեր մտնել, բեմ բարձրանալ. Այնպես էլ չէ, որ ես խամում եմ ու սկսում եմ ինչ-որ մի բան կոտրել. Դա միանշանակ, իմ քայլը զուտ հետաքրքիր շոուի ու տարբերվելու համար է. Փորձում եմ ամեն անգամ զարմացնել», ասել է դերասանը։ Երևում է, չէ՞ նայեք։ Լավ, բազա։ Երևում է բոլորին։ Երևում է։ Ասեմ, արի տար։ Ասեմ, ինչի ասեմ, արի տար, թե չէ կծբխեմ այսենց։ Արա չես ասում, արա։ Այսենց կծբխեմ այսենց։ Այսենց, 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 այսենց կծբխեմ, արա։ Արա չես ասում, բրա։ Ասեմ, արի տար է, սիսո տար։ Կծբխեմ, արա, այսենց կծբխեմ, արա։ Ara, Վաճառվում է։ Էսի ինչ չտեղ ակնկա։